Երկար տարիներ մենք հայրենադարձությունից ենք խոսել եւ հայրենադարձության բազմաթիվ նախատրիալներ ստեղծելուց ենք խոսել, սակայն հայտնի աբիգար կառավարությունների պատճառով ոչ մի արդյունք էլ չենք հասել։ Ես այսօր ունեմ համոզում, որ առաջիկա ժամանակներում մենք մեզ հաջողվելու է նոր հայրենադարձություն, վերջապես հայրենադարձություն իրականի կոչել, սակայն շատ հետաքրքիր ծրագրի համատեքստում։ Դա երկրի պաշտպանությունն է։ Ես ունեմ համոզում, որ առաջիկա ժամանակներում, երբ արդեն կփոփոխվի այս ամեն ինչը եւ որոշ չափով կունենանք առողջ ժամանակավոր կառավարություն, որի արդյունքում վերջապես ծնվելու է երկիր պաշտպանելու ճիշտ ծրագիր, եւ վստահեցնում եմ բոլորին, հենց այդ վստահելի ծրագիրը լինի, վստահելի կորձելավոճը սկսվի մեր երկրեն ներս, տասնյակ հազարավոր դղամարդիկ իրենց ընտանիքներով տեղափոխվելու են Հայաստան, Սյունիք, Արցախ, այդ պաշտպանությանը մասնակցելու նպատակով։ Ես սա համոզված եմ ասում, ուղղակի նաև շփվելով արդերգում բնակվող հայության հետ։ Կուզեմ ասել, որ այս ամեն չարիքի մեջ բարի կելգա։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։